հետաքրքրվությունը, բացառիկ հարցազրույցները, ուղիղ միացումներն ու ռեպորտաժները կարող եք դիտել նաև ազատություն.am կայքում, YouTube-ում ու մեր Facebook-յան էջում։Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերում Facebook-յան ասուլիսն է օգտատերերի հարցերին պատասխանելու է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը։ Շնորհակալ եմ, պարոն Մուրադյան, մեր հրավերն ընդունելու համար։ Թեման COVID-ն է, ինչ օգտատերերի հարցերին անդրադառնալ, պարոն Մուրադյան, fake news ասված է, ինչպես բոլոր թեմաներում, այդ թվում նաև այս թեմայում, այս թեմայի շրջանակներում ակտիվորեն պատտվում է եւ հիմա ռեպրոդուկտիվ տարիքի երիտասարդները խուսափում են որոշ խմբեր, հա, պատվաստվել եւ ասում են, որ այ իրենց ծանոթ բժիշկը, իրենց ծանոթ գինեկոլոգը ասել է, որ դա վերարտադրողական առողջության վրա ազդում է։ Խնդրում եմ, սկսենք այս միֆերից ու բացատրեք մատչելի մարդկանց, ինչով կարող է դա վնասել մարդուն։ Շնորհակալ եմ, եւ սկզբունքը, որը որթեգրել ենք, ազնիվ խոսել ժողովրդի հետ, սա պետք է լինի շարունակական եւ բոլորի կողմից ընկալելի։ Պետք է խոսել այն հարցերի վերաբերյալ, որոնք ունեն բաց կողմեր, որոնք դեռևս չունեն հստակ պատասխաններ եւ որոնք մտահոգում են։ Պետք է չխուսափել այդ հարցերից, առաջինը, որովիցե կերպ չի կարելի մարդկանց վիրավորել, որովհետեւ դա մեր պարտավորությունն է, մեր բնակչությանը ներկայացնել ազնիվ խնդիրների վերաբերյալ, եւ եթե մեզ չի հաջողում ամբողջությամբ դա անել, դա մեր խնդիրն է։ Եվ իսպար պետք է հանել վիրավորանքների դաշտը երկու կողմից էլ։ Եվ երրորդը, իհարկե, պետք է աշխարհի փորձը խորապես ուսումնասիրել, առավելևս նման ստեղծված իրավիճակում, երբ ապացուցական բժշկության սկզբունքները, մասնավորապես նրանցից մի գործոնը, որ հետագա հսկողությունը տարիների դեռևս բացակայում է, այս հարցը անպայման պետք է վերցնել մեծ թվերից, այսինքն աշխարհի փորձից արդեն իսկ։ Եվ այդ առումով հենց գլոբալ հարցերից մեկը վերարտադրողական ֆունկցիա, այսինքն արդյունքը ազդում է արդյոք COVID-ը վերարտադրողական ֆունկցիայի եւ ազդում է արդյոք պատվաստումները վերարտադրողական ֆունկցիայի վրա, ֆերտիլության վրա։ Տեսեք, իրարամերժ հոդվածներ, իրարամերժ կարծիքներ, այնուամենայնիվ New England Medical Journal-ը տալիս է հստակ բարձր ցուցանիշ, այսինքն 20 իմպակտ ունի, սա գործոն է, որը նշանակում է, որ ինքը շատ մեծ ազդեցություն ունի աշխարհում, որպես օրինակ ձեզ ասեմ, երբ 0.1 կամ 0.2 ազդեցության գործոնով մենք հրապարակում ենք տալիս, սա մեր համար արդեն լրջագույն ձեռբերում է, 20-ը իր ազդեցության գործոնը։ Տալիս է, որ 35,000 ֆերտիլ շրջանի կանանց մոտ հետազոտություն է անցկացվել եւ հորմոնալ փոփոխություն բացարձակ չի նկատվել, պատվաստել եւ չպատվաստել։ Մինչդեռ հիվանդանալ եւ ֆերտիլության հետ կապված հետազոտություններ կան, որ այդ բնական ճանապարհով իմունիզացիան եւ հիվանդանալով ես գնում, այնուամենայնիվ ազդեցություն թողում է առավելվես տղամարդկանց մոտ։ Վերջնական այս խնդրի ամբողջական լուծումը, ինչքանով է հիվանդանալը ազդում, դեռևս չկա, բայց արդեն կան հստակ տվյալներ, որ հորմոնալ փոփոխություն վակցինացիայից հետո չի գրանցվել։ Ավելի շատ հիմնականում վարակվելուց հետո է գրանցվել։ Գիտեք, իսկ դա ի՞նչ ժամանակահատվածում արված ուսումնասիրել։ Խնդիրը շատ պարզ է, մենք ուզենք թե չուզենք այդ իմունիզացիոն շեմով պետք է անցնենք, այդ վարակույրը բարձրացնենք եւ անցնենք ներս։ Մենք չենք կարող ուղղակի այդպես հարևանների նման, կոմենսալների նման ապրենք մենք եւ կովիդը։ Մենք փոխհարաբերվելու ենք եւ իմունիզացիոն շերտը պետք է հաղթահարենք, կամ բնական ճանապարհով, կամ արեստական։ Բնական ճանապարհով անցնելիս այնուամենայնիվ մի շարք բարդություններ, մի շարք խնդիրներ առողջության հետ, եւ նույն ֆերտիլությունը, նույն հղիության ընթացքում հիվանդանալը անգամներով ավելի վտանգավոր է հղիության ընթացքում հիվանդանալը, քան պատվաստվելը։ Այնուամենայնիվ հղիներին պատվաստումը, տեսեք, որ բոլոր երկրներում այդ հարցը կարծես թե շրջանցում են, բացառություն չեղավ նաեւ մեր երկիրը այս հարցում, բայց ես եթերում լսեցի մեկ պատվաստանյութի վերաբերյալ, որ բացել էին ինստրուկցիան էին կարդում եւ ցույց էին տալի, ինքս չալարեցի եւ բացեցի եւ տեսա, որ հունիս ամսին արդեն նորացրել են, ափդեյթ են արել եւ
22 շաբաթականից հղիության որովիցե հակացում չունեն եւ թույլ են տալիս այդ նույն պատվաստանյութի մասին միտումնավոր չեմ հնչեցնում անվանումը այնուամենայնիվ ես գտնում եմ որ ռեկոմենդացիաները փոխվում է բարբերաբար այո ես գտնում եմ որ այս հարցի վերաբերյալ պետք է լինեն հստակ փաստերով խոսացողներ մարդիկ որոնք որ այդ փաստերը կարող են դնել եւ նաեւ պատասխանատվության ենթարկվել եւ ասելու այո եւ ասելու ոչ եւ եթե հարցը քննարկվում է ինչպես մարդկանց հիմա չապակող նորոշել համար մեկ հարցը սա առաջերտին թող խոսան այն մարդիկ որոնք խորապես պատասխանատվություն են զգում բարոյական դաշտում ժողովրդի առջև եւ գիտեն ինչի մասին են խոսում հետո նոր իրավական պատասխանատվության հարց դնեն այստեղ միանգամից հաջորդ հարցը դուք կողմ եք 14 օրը մեկ թեստ փշրո թեստի արդյունք ներկայացնելով աշխատանքի գնալու որոշմանը գիտեք դա գործիքա կազմա որով որ հաջողվեց մինչև 107000 հասցնել շաբաթական մեր պատվաստումների թիվը որը չէր անցնում 40000 շաբաթական օրական մոտ 10 լինում գործիք կիրառեց պետությունը որով ապահովեց իր քաղաքացիներին պատվաստումների ավելի լայնածավալ ուրեմն ծածկույթը իհարկե այն գործիքները որոնք որ չեն վնասում եւ օրենքով թույլատրելի են իհարկե կիրառում են աշխարում շատ լոյալ գործիք էր ասեմ ձեզ որտեղ երկրներ կա որտեղ 3 օրը մեկ էին այդ պաշտպանությունը պահանջում բժշկական համալսարան օգտատերերից մեկը իհարկե հարցնում է բայց միանգամից ամփոփ հարցնեմ սա այն համալսարանն է որտեղ թրծվում են մեր ապագա բժիշկները կան մասնագետներ ռուսանողներ համալսարանի ենթակայությամբ գործող բուժկենտրոններ որտեղ կան բժիշկներ որոնք ամեն դեպքում դեմ են պատվաստումներին դուք ձեր այդ գործընկերների հետ ինչպես եք երկխոսության գնում շատ հանդուրժողական ենք առաջի հերթին նորից ասում եմ առանց վիրավորելու չի կարելի վիրավորել առավելևս ժողովրդին վիրավորել եւ այս առումով կոչ կանեի բոլոր այն մարդկանց ովքեր որ հորդորում են պատվաստել զսպվածություն դրսևորեն եւ մնան բժիշկին հարիր կեցվածքի մեջ ինչ վերաբերում է բժիշկների որոնք որ դեմ են իհարկե կան այդպիսի մարդիկ որոնք որ ոչ միայն դեմ են այլ նաեւ սկզբունքորեն տեսակետ են հայտնում պետք է այո եւ պետք է հանդուրժող լինենք եւ լսենք նաեւ իրենց միգուցե այդ բանավեճի մեջ այդ հակադրվածության մեջ ճշմարտության նոր կողմեր Երևան կարծում եմ որ այս մարդկանց եւս պետք է հնարավորություն տալ որ իրենք իրենց խոսքը ասեն բայց հանրային առողջապահության ծրագրերը պահանջում են միուվացություն այսինքն կոնսոլիդացիա մենք չենք կարող մարդկանց շփոթեցնել։ Մի բժիշկ ասի, գիտես, լավ կլինի պատվաստվես, մյուսը նույն եթերից ասի, շատ մեծ խնդիրներ եմ տեսնում պատվաստվելու հետ։ Հիմա բժիշկները, որոնք հիմնականում նաև դեմ են պատվաստումներին, պարոն Ուրեզյան, բավական լուրջ աուդիտորիա ունեն։ Դու գիտեք, որ Հայաստանում անհատ բժշկի կարծիքը մարդիկ ավելի են հաշվի նստում, քան այն ինչ իրենց էկրանից ասում են։ Վտանգավոր չէ ձեր կարծիքով, երբ բժիշկը փորձում է իր աուդիտորիային բացատրել, որ վտանգավոր է պատվաստվելը։ Ես առաջերտին իմ գործընկերներին կհորդորեի խորապես վերլուծեին նրա հետևանքները որտեղ այդ մտերմիկ զրույցների եւ կարծես թե բանիմաց խոսքի տակ կարողա լինել շատ լուրջ խնդրահարույց վտանգավոր կողմեր որոնք շաբաթներ հետո կարողա մեծ քանակությամբ մարդկանց հիվանդացության եւ մահացության պատճառ դառնան երբ բանիմաց եւ հստակ ազնիվ խոսք է հնչում եթերում ես համոզված եմ որ այդ խոսքից հետո կա մեծ զանգված մարդկանց, որոնք որ կգնան կպատվաստեն, դա նշանակում է նրանք խուսափեն այդ բնական ճանապարհից։ Դա նշանակում է, որ եթե 1000 հոգի խուսափեց, 200-ը չի պարկի հիվանդանոց, իսկ այդ 200-ից չի մանա ամեն 10-րդը։ Այսինքն 20 հոգի կփրկես, եթե կարողանաս ժողովրդի հետ ճիշտ խոսել, պարզ խոսել։ Եվ վերջապես, մեկ թիվ, պատվաստվածների եւ չպատվաստվածների այս թվականակի մեջ ամենածանր բարդությունը մահը կարելի է իրար հետ հարաբերել, այսինքն այս թվերը, այստեղ եզակի դեպքերի մասին են խոսում 0 կամ եզակի 0.0021 սա տոկոս է, որը որ արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտարարել 0.0021, այսինքն 2000-երորդականի մասին է խոսքը գնում եւ 2% եւ ավել, այսինքն 1000-ից 2000 անգամ տարբերվում է հավանականությունը։ Բժշկությունը ինքը ճշգրիտ գիտություն չի։ Հավանականություններից են խոսելու։ Յուրաքանչյուր դեպքում, յուրաքանչյուր մարդու մասին խոսելիս առողջական խնդիրները հավանականությունից են։ Բժիշկը, որը ասում է, նա պետք է հասկանա, որ
հազարավոր մարդկանց, կարող է ապակամնորոշել իր անզգույշ խոսքը։ Առավելովս եթե ինքը բժշկի կեցված կունի եւ ճանաչված է որպես բժիշկ։ Մի փոքր պետք է ավելի ստապ լինեն եւ մտածեն մեծ թվերի վերաբերյալ, աշխարհի վերաբերյալ, այսօրվա մարտահրավերի վերաբերյալ աշխարհում մեծ արավիր կա։ 4 միլիոնից ավել մարդ մահացել է այս հիվանդությունից։ Ճանաչված, սիրված, հայտնի մարդիկ, մեր հարազատները, յուրաքանչյուր մահը ողբերգություն է, միլիոնավոր մահեր է, դա վիճակագրություն է։ Այո։ Բայց մենք նայենք անհատներին, ամեն խոսքից հետո կողքի մարդիկ, քեզ ճանաչող մարդիկ կարող է շարժ առիթ վերցնել, անել թե չանել, զգուշապետ լինել շատ։ Պարոն Մուրադյան, բժշկական համալսարանի ենթակայությամբ գործող հիվանդանոցների վիճակագրությունը հաշվի առնելով, մահվան դեպքերը եթե վերլուծում են, պատվաստվածներ կան մահացած մարդկանց մեջ, որտեղ ասում են, որ մի անգամից ուզում եմ ասեմ, չունենք նման դեպք, գիտեմ, որ արդեն զանգվածային, ուրեմն լրատվական միջոցները առանձին դեպքերի մասին գրել են, եւ կրկնում եմ, որ մենք փաստացի ունենք 300 հազարին մոտեցող արդեն հիվանդացածներ, եւ արդեն 500 հազար ավել դեղաչափ օգտագործած վակցինա, եւ եթե 500 հազարի մեջ ունենք 0 կամ 1, վատ, շատ վատ դեպք, ցավալով եմ խոսում այս դեպքի մասին, եւ չէ ուզենա շահարկման առարկա դարձնել, 0 կամ 1, ստեղ ունենք 6000 եւ ավել, եւ ամեն օր, այսօրվա թիվը 29-ն է։ Այս խոսացողները մի ամիս առաջ պետք է իմանային, որ այսօր հոկտեմբերի 4-ին 29-ներ, 3 26-եր եւ ժամը 1 մահը, եւ որ խոսում ենք օրինակ թիրախային խմբերից, ինչի՞ չէ կանում թիրախային խմբերին, արեք տատիկներին, պապիկներին չէ կանում աշխատողներին։ Հա, հենց այդպեսի հարց կա, եկեք հարցերին անցնենք, որովհետեւ մարդկանց նաեւ դրանք են հետաքրքրում։ Արփինե Իգիթյանն ասում է, որքանով է արդյունավետ եւ թույլատրելի է արդյոք ձեր կարծիքով խաչաձև պատվաստումը Հայաստանում։ Նախ պիտի խնդրեմ, որ բացատրեք, թե ինչ է խաչաձև պատվաստումը եւ Հայաստանում արվում է դա, թե ոչ։ Դա արվում էր այն երկրներում, որտեղ ճառահացյալ դա արեցին, ասենք սկսեցին մի պատվաստանյութով, դա վերջացավ եւ մեծ քանակությամբ ցանկացողներ կային, որոնց ժամկետը մոտենում էր, եւ ավարտին պես այնուամենայնիվ գնացին Խաչաձև, այսինքն մի պատվաստանյութով սկսեն, շարունակեն մյուսով։ Կան նաեւ արդեն հոդվածներ, որ մեկը մյուսին բավականին ուժեղացել է, պոտենցավորել է եւ իմունային համակարգ ավելի պատրաստված է եղել, այդպիսի հաղորդագրություններ կան, որ ճառահացյալ մեկով սկսեցին, երկրորդով վերջացրեցին, հա։ Հայաստանում դեռևս չկա, կարծում եմ, որ օրակարգը դա չի մտնի այնքան ժամանակ, մինչև չլինեն հստակ ապացույցներ սա այս թեմայի վերաբերյալ, բայց եթե մենք ունենանք ճառահացյալ իրավիճակ եւ առաջի դեղաչափը անենք մի տեսակով, որ մենք ունենանք բարձր թվեր եւ այն երկրորդը, որը պետք է անենք այս մարդուների դեղաչափը օգտագործենք, որ այլ ավելի լայն շերտ ապահովենք, միգուցե եւ մենք գնանք նաեւ Խաչաձևի, դեռևս նման խնդիր չկա։ Բայց դա վտանգավոր չէ։ Համենայն դեպս տվյալներ կան, որ նաև օգտակար եղել է, ես չեմ կարող միանշանակ դա խորհուրդ տալ, որտեվ վերջնական չի, բայց մեկով սկսել են, երկրորդով շարունակել են, դա հայտնի երկու աշխարհում ամենահայտնի ուրեմն պատվաստանյութերն են եւ շատ բարձր ցուցանիշ են ստացել։ Նատալի Հարությունյան, եվրոպական շատ երկրներում, օրինակ Ֆրանսիայում, Գերմանիայում COVID-19-ով հիվանդացած մարդիկ ստանում են պատվաստման 1 դեղաչափ հիվանդությունից ոչ ուշ, քան 6 ամսվա ընթացքում եւ համարվում են պատվաստված։ Ինչու ձեր կարծիքով Հայաստանում չի գործում այդ կարգավորումը ու պարտադրվում է 2 դեղաչափ նույնիսկ COVID տարած մարդկանց։ Սա ամենակարևոր հարցերից մեկն է, COVID տարած մարդը պետք է պատվաստվի թե չէ, հակամարմին ունեցող մարդը պետք է պատվաստվի թե չէ։ Ես կարծում եմ, որ այս հարցը պետք է շատ աշխատանքային քննարկվի եւ տրամաբանական ողջամիտ լուծման բերել, օրինակ մինչեւ 3 ամիս օրինակ սպասել հիվանդանալուց հետո այդ պարտադրանքի եւ գործիքակազմը չկիրառել այդ մարդու նկատմամբ առաջի հերթին, որովհետեւ դեռևս կարող է պահպանվի ՊՇՌ տեստով դրական արդյունքը, այնպես այդպիսի դեպքեր կան, որ մասնիկներն հայտնաբերվում եւ ՊՇՌ տեստը դրական անընդհատ գալ է, պարտություն ունի անընդհատ հիվանդը, եւ եթե ինքան անընդհատ հիվանդ են, չես կարող պատվաստել, եւ այդ պատճառով մինչեւ 3 ամիս հնարավոր է եւ ավել պահում են, ու եվրոպական երկրներ կան մինչև 6 ամիս, որ գիտեմ Ավստրիա, Գերմանիա հիմա որ չի առաջանում հակամարմին։ Առաջի հերթին կորոնավիրուսների վերաբերյալ այս ամբողջ պատմության մեջ հստակ արդեն կա տարբեր իրանց տարատեսակներում, թե քանի տարի են կամ քանի ամիս են պահում SARS-ը, MERS-ը եւ մնացած ուրեմն կորոնավիրուսները, միջինը մինչև 2 տարի իրանք նկարագրում են այս տեսակի մասին, երբ խոսում են COVID-19-ի մասին, մինչև 16 ամիս է դեռևս հրապարակումները գնում, որ պահելու է,
հետո իհարկե ինքը սպառվող ռեսուրս կարող է դիտարկվել։ Նույնը կարող են ասել նաև պատվաստման հետ կապված, որ պատվաստվեց, դա էլ է, չէ՞, սպառվող ռեսուրս։ Եվ սրա մասին էլ է պետք խոսել, որ հունվար փետրվար ամսից նոր պատվաստանյութ կարող է լինել, և ժողովրդին պետք է ասել, այո, նոր շտամերի հետ կապված կարող է նոր պատվաստանյութ լինել, և չի կարելի այդ պատվաստմանը տենց թշնամաբար տրամադրվել, չէ՞, որ մեր երեխաները մինչև 97% պատվաստվում են, իդեպ, պատվաստման մեջ կա ցուցակում, մեր ազգային օրացույցում կա պատվաստանյութ, որը ուղիղ կարող է ունենալ նման խնդիր, մասնավորապես հայտնի կարմուկի հետ կապված խնդիրները, որը որ մենք, այո, մենք բացատրում ենք, որ նման հիվանդությունը կարող է ունենալ նաև որոշակի ազդեցություն սեռական օրգանների վրա երեխայի մոտ, բայց այնուամենայնիվ 97%-ը պատվաստում ենք իդեպ կենդանի պատվաստանյութով, դա ոչ սպանված է, ոչ գենամոդիֆիցիրվում է, դա կենդանի պատվաստանյութ է, այսինքն մեր երեխաներին մենք վստահում ենք և կարողանում ենք այդ շեմը հաղթահարել, բայց հիմա որ այս մոլեգնումը, այս արավիրքը որովից եկեք չեն կարողանում մերվել, որ այո, մենք էլ այս տարիքում հնարավոր է ունենանք օրացույց։ Եվ մենք գնալու ենք դրան, օրացույց է լինելու, կտեսնեք, որ այդպես է լինելու։ Այսինքն մարդիկ տարվա մեջ մի անգամ գոնե գրիպի դեմ պատվաստվում են, հիմա խնդիրը որն է ձեր կարծիքով, ճիշտ աշխատանք չի տարվում, որ մարդկանց բացատրեն, այն ինչ հիմա դուք էիք ասում, որ գուցե 6 ամիս հետո նոր պատվաստանյութ լինի, մի տարի հետո նորը լինի, գրիպը կարծես այդպես վիններով չի ընկալվում, այո, երբ աշխարհում համաճարակային վիճակ է։ Հասկանում եմ, որ ամենահեշտ բանը այսօր քննադատությունն է, որը որ մենք կարող ենք ասել վատ էր կազմակերպված, ճիշտ չի աշխատում, մենք սխալ աշխատեցինք, հավատացնում եմ, որ սպիտակ բանակը չի պարտվել, այդ հիվանդանոցներում այդ պայքարը օր ու գիշեր շարունակվում է այս պահին էլ, և այդ դեպքերի թվականակը, որ ավելանում է, միայն ընդգծում է այն փաստը, որ մենք չենք կարող մշտական ծառաբեռնել, հիմա խնդիրների վերաբերյալ, այնուամենայնիվ խնդիրներ կա, իհարկե, նա նոր հիվանդությունը, առեկցվածային կողմեր ունի այս հիվանդությունը, եթե ինչ-որ մասնագետներ կան աշխարհում, որոնք ասեն, որ ամբողջովին կարող են պարզ տալ պատասխաններ, չէ, այդպես չէ, կան իրավիճակներ, երբ որ սպառվում է քո պատասխանների դաշտը, և դու պետք է կարողանաս մերվես, որ դեռևս այդ հատվածը բաց մնաց։ Պարզ է մի բան, ինֆեկցիոն հիվանդությունները կամ լինում են կառավարելի, կամ անկառավարելի։ Կառավարելի են դառնում, երբ ունենք պատվաստանյութ։ Կառավարելի են դառնում, երբ որ մենք կարողանում ենք զսպել նրա հիվանդացությունը և նրա հետևանքով բարդ դեպքերը։ Մենք պետք է կառավարելի պահենք իրավիճակը։ Եվ այդ առումով, իհարկե, մենք կարիք ունենք, որ մեր երկրում վերականգնվի և էպիդեմիոլոգիա ինստիտուտը, վիրուսոլոգիայի և համաճարակաբանական կանոնների հետ մարդիկ մերվեն, որ եթե դա անհրաժեշտություն եղավ, այ ուսումնավարժության պես, ոնց որ ժամանակին էին անում, նույնպես պետք է լինի ուսումնավարությունը, որ համաճարակային վիճակը սրվել է, և մենք պետք է նորից անցնենք այս կարգավիճակի, կարող է դա դիմակներ լինի, կարող է դա պատվաստանյութ լինի, մենք պետք է մերվենք այդ մտքի հետ, գլոբալիզացիայի արդյունքում առհասարակ ինֆեկցիոն հիվանդությունների խնդիրը ամենա արդիական խնդիրներից մեկն է դառնալու, որ մարդկությանը հիմա մարտահրավերան է դնում։ Այնտեղ օգտատերերից մեկը, ես կասկածում եմ, որ բոլոր հարցերը կհասցնենք հնչեցնել, ասում էր, որ ինքը ուսանող է, չի պատրաստում պատվաստվել, բայց նաև ֆինանսական միջոցներ չունի 14 օրը մեկ փշորը թեստ ներկայացնել, ինչ է կարաչարկում։ Եվ արդյոք ուսանողների վերաբերվում այս հարցը, այտենց մտահոգվել պետք չի։ Երկրորդ, եթե նա մեր համասանի ուսանողն է, նրանք բոլորը ներգրաված են եղել բժշկական հաստատություններում, շտապօգնություններում, այնպես որ նրանք այդ շեմը կարծես թե հաղթահարել են, այդ հեռավար դասը ինչի չեն կանոնում, ինչի են կարկանում։ Բժշկական համասանը որոշում կայացրեց անցյալ տարի փետրվարից անցնի արկա դասերի, և ես հաստատում եմ այդ մոտեցումը, որ սա ծայրահեղ միջոց է նորից անցնել հեռավարի կամ լոկդաունի, և մենք պետք է հեռու մնանք այդ ծայրահեղություններից, երբ որ կա այսպիսի գործիքակազմ, որը կարելի է կիրառել, աշխարհը գնաց այդ ճանապարհով։ Լիլիթ, ա օգտատեր այսպես է ներկայանում, ասում է, դե իհարկե ոչինչ հայտնի չէ դեռ պատվաստումից հետո հետագա ազդեցության մասին, բայց կանխատեսումներ կարող եք անել հիմնվելով Pfizer կամ Moderna-ի պարունակության վրա։ Այս հարցը իմ կարծիքով այսպիսի ենթատեքստ ունի, որովհետև հիմա շատ են հարցնում, դուք ինչ խորհուրդ կտաք, որով պատվաստվենք, շատերը հիմա ասում են, սպասում ենք Pfizer-ը գա, այս տարբերությունները, որոնք են ձեր կարծիքով, ես խորհուրդ կտամ պատվաստվեք, ուղղակի պատվաստվեք, որով ուզում եք, որովհետև այդ բոլոր խորհուրդները նրանք կրում են թե քաղաքական, նաև քաղաքական, թե տնտեսական, կոմերցիոն, բժշկական ամենացածր մասն է այդտեղ զբաղեցնում, բայց պատվաստվեք, որովհետև գին ունի այս պրոցեսը, երբ որ պրոֆեսորները և հայտնի բժշկական աշխարհում մարդիկ խոսում են, ասում են, բնական իմունիտետը ավելի ամուր է, քան արհեստականը, պետք է հարց ուղղել, գին ունի այդ,
այդ բնականը գին ունի, այդ մահերը, այդ ծանր դեպքերը, նախկինում ամեն 6-ից 1-ն էր, որը long covid ուներ։ Հիմա արդեն հրապարակումներ կան, որ 3-ից 1-ը, ինչև 3 ամիս հաշմանդամության հասցնող կարգավիճակի աբերում արդու։ Գին եւ տնտեսական գին վերջապես նաեւ, երբ որ արդեն մարդկային ասացի ամենածանր հատվածը։ Ինչ գին ենք մենք վճարում լինելով նման իրավիճակում։ Արդյոք մենք այդ շրայլությունը մեզ պետք է թույլ տանք, տենց շրայելենք այդ խոսքերը, հաշվի առնելով որ բնական ընտրանին 21-րդ դարում բացի մարդկայինից ունի նաև տնտեսական գին։ Բրույրը արծրունի ասում է բոլոր նորմալ երկրներում կառավարությունը առաջնահերթ պատվաստում է տարեցներին, խոցելի խմբում գտնվողներին, մեզ մոտ հակառակը երիտասարդ եւ աշխատողներ։ Արդյոք սա չի նշանակում, որ կառավարությունը հետաքրքրում է ոչ թե հանրային առողջությունը, այլ պատվաստվածների քանակ լրացնելը ու դա աշխարհին ցույց տալը։ Այս հրա մասին խոսում ենք։ Նաև չունեմ ցանկություն պաշտպանելու կամ հակառակը միանալու այդ մոտեցմանը, բայց ուզում եմ հիշեցնեմ ապրիլ ամսից, երբ պատվաստումները սկսվեցին, այդ խոցերի խմբերում։ Ծերերին, հիվանդներին, փակ ուրեմն հաստատություններում, ծերերին եւ այլն։ Արդյոք կար արձագանք։ Հարգելի օգտատեր, ես շատ կուզեի, որ այդ պահին, երբ սկսեց խոցելի խմբերի հետ, բոլորս լայնածավալ փորձենք այդ խոցելի խմբերի հետ աշխատենք, մտնենք ծերանոցներ եւ խնդրենք, հորդորենք, որ ուժային սա չի կարելի անել, խնդրում եմ, ինձ համար արա, մեր ապագայի համար արա, որ մենք տեսնենք, որ սա կարող ենք անել, եթե ձեր տարիքային ապագա ասածը բավականին կարճատև է, մեզ համար ձեր արկայությունը շատ կարևոր է։ Չի կարելի այդպես վերաբերվել հարցին, եթե ասել որ ապրիլից մենք խոցելի խմբեր ենք անում, չնկատել դա։ Երբ որ մենք գործիքակազմ կիրառեցինք եւ 107,000-ի հաստրեցինք շաբաթական պատվաստանյութի կիրառումը, միանգամից հիշել որ նաեւ կային խոցելի խմբեր։ Խոցելիից է սկսել եւ ամբողջ աշխարհում էլ այդպես է։ Բայց տեսեք, որ հիվանդությունը տարածվեց խոցելի խմբերից նաեւ ներքև։ Դելտա շտամը ավելի ախտահարեց երիտասարդների, տրանսմիսիայի խնդիր կար, ոչ միայն վարակվելու, այլ նաև տեղափոխելու ինֆեկցիան։ Եվ այս հարցում կան երկրներ, որ երեխաներին չեն թողում մանկապարտեզ, եթե տատիկ պապիկը պատվաստված չեն, որտեղ երեխան ակամա իրանից կսպանի կամ տատիկին կամ պապիկին։ Հասկանում եք։ Եթե իրոք COVID-19-ի մուտացիաները օգտատերն է հարցնում ավելի ուժեղ են, քան սկզբնական, ապա ռիսկային չէր մարդկանց սահմանափակումների միջոցով զրկել վարակվելու միջոց, այդպես սրա մասին խոսեցինք բնական իմունիտետի։ Եթե պատասխանը շատ վտանգավոր հարց է դա, մարդկանց դրդել դեպի բնական ընտրանի, այն էլ եթերից դա ասել, որ մարդկանց մի զրկեք, թողեք նրանք վարակվեն, որ իմունիտետ ձեռք բերեն։ Եգիտեք, կարելի է բոլոր սահմանափակումները հանել եւ երեխաների պատվաստման ընդհանրապես օրացույցը հանել, թող երեխան մանկուց սովորի մեր աշխարի բոլոր հնարավոր ընտրարույց կողմերին, ինչպես եղել է նախնադարում, որ մանկական մահացությունը գերազանցում էր բոլոր ողջամիտ թվերը, որ 10 երեխայից 3-ն էին սեռահասուն տարիքի հասնում։ Եթե դա է առաջարկը օգտատերի կամ գործընկերների, ես բնավ համաձայն չեմ բնական ընտրանի որպես բժիշկ թույլ տալ 21-րդ դարում Հայաստանում, հատկապես որ պարչի քանի տոկոսը կհաղթահարի, ողջ կմնա։ Եթե պատվաստանյութը ստեղծվել է դելտա շտամի իհայտ գալուց առաջ, ապա որքանով է սա արդյունավետ այսօր վաղը մուտացված տեսակների դեմ։ Այո, նման խնդիր կա, որտեղ մենք ազդում ենք նայելա ներազդելու եւ փոխվելու է, եւ զետա եւ իպսիլոն եւ մի տարբեր տեսակի ուրեմն արդեն շտամեր կան, որոնք որ հնարավոր ավելի թույլ ենթարկվեն, եւ համոզված եմ, որ առողջապահական համակարգերը աշխարհի հիմա աշխատում են նրա վրա, որ ստեղծեն այդ դաշտը ծածկելու հնարավորություն։ Հունվարից մենք կտեսնենք նոր օրացույց, կարծում եմ հունվար փետրվար ամիսներին արդեն կլինի նոր օրացույց նոր շտամերի հետ կապված, որը կապահովի նոր շտամերի դեմ պայքարը։ Մենք այս պահը չպետք է կորցնենք եւ մարդկանց հետ աշխատել պետք է պատվաստվել, թե չէ։ Սա գործիքա, որը մարդկությունը արդեն ունի, չի կարելի չտեսնել այսօր անիվը, չտեսնել այսօր ասենք հեռախոսը։ Մենք պայքարում ենք ինչի դեմ։ Մենք պայքարում ենք նա դեմ, ինչ որ ամբողջ աշխարհը կիրառում է, մենք որոշել ենք, որ մենք պետք է պայքարենք այդ գործիքակազմի դեմ։ Ուղղակի զավեշտալի է, որ մենք այսօր քննարկում ենք արդյոք պետքա թե չէ, եթե մեր երկու դեղաչափ ստացածները դեռևս 6% չի հասնում երկրում, երկու դեղաչափի մասին, որ մեր հարևան Թուրքիան 54% է արդեն հասել։ Դե մենք դեռ վերջին տեղում ենք պատասխանել։ Եվրոպական երկրներ, հարուստ երկրներ 80%։ Այսինքն ի՞նչ ենք քննարկում մենք։ Մենք այդքան մարդարատ ժողովուրդ ենք, որ որոշել ենք բնական ընտրանիով ինքնազտվել։ Ես չեմ ուզենա նորից մտնել այդ դաշտ եւ ասել, որ սա անընդունելի է, բայց սա պատասխանատվությունը առաջի հերթին բարոյական։ Հիմա այ
Ayan ad, այսպես են ներկայանում օգտատերը, ասում է պարոն Մուրադյան, COVID-19-ի համավարակը երիտասարդանում է, ես ընդհանուր բժշկության ֆակուլտետի 6-րդ կուրսի ուսանող եմ, այժմ երկկողմանի COVID-19 թոքաբորբով եմ հիվանդացել ու բուժվում եմ այս արհավիրքից։ Դուք անհրաժեշտություն չեք տեսնում անցնել նորից բժշկական համալսարանում հեռավար կրթության։ Չէ, հարգելի գործընկեր, հարգելի ուսանող, չեմ տեսնում եւ գտնում եմ, որ մի քանի գործոնք կա այստեղ։ Առաջին հերթին դուք այնուամենայնիվ հիվանդանոցային համակարգում լինում եք, դա հեռավար է, թե չէ, բժշկությունը հեռավար սովորեցնելը պրակտիկորեն անհնար է։ Մենք աննախադեպ բան արեցինք գրեթե 1 տարի, որ անցանք հեռավարի, մոտ 25%-ով նվազում է որակը, եւ հավատացնում եմ ձեզ, որ ունենալով պատվաստվելու հնարավորություն անցնել նման կոպիտ գործիքակազմի, ինչպիսին է հեռավար կրթություն կամ լոկդաուններ, կարծում եմ, որ դա ոչ ողջամիտ է, ոչ էլ ընկալելի աշխարհում որևիցե մեկը կանի դա։ Գալինա Սարգսյան, որպեսզի բոլորին հերթով չկարդամ, տարբեր օկտատերեր տարբեր հիվանդություններ են նշում եւ ասում են, ինչ է կարծում, մենք կարող ենք պատվաստվել, թե չէ, ռևմատոիդ արթրիտ, սրտի հետ կապված խնդիրներ, շաքարային դիաբետ եւ այլն։ Հաճախ կրկնվող հարց է, լավ հարց է եւ շնորհակալ եմ։ Իհարկե, պատկերացրեք, եթե դուք ոչ թե պատվաստվեք եւ դուք խուսափում եք բարդություն, այլ հիվանդանաք ինչ-որ բարդությունների հայտ կգան, որտեւ հիվանդությունը դա բավականին մեծ մանիֆեստացիա է բոլոր օրգան համակարգերի եւ ուրեմն իմունային համակարգի ընկճվածություն է առաջացնելու, որի արդյունքում ձեր քրոնիկ հիվանդությունները կարող են միանգամից գլուխ բարձրացնել եւ իր հերթին ծանրացնել վիճակը։ Այդ առումով հակացությունը մենակ մեկն է այս պարագայում, դա ծանր անաֆիլակտիկ վիճակները, որ եղել է առաջի դեղաչափից հետո։ Եթե ունեք ալերգիկ ռեակցիաներ, սա եւս կրկնվող հարց է, ես ալերգիկ եմ, ունեցել եմ կվինկեի այտուց, որը ծանր վիճակ է անշուշտ եւ մարդկանց խորհուրդ տալը եւս պատասխանատվություն է պահանջում։ Անպայման զգուշացրեք ձեր բժիշկներին, ովքեր որ իրականացնելու են սա, եւ ասեք, որ դուք կվինկեի այտուցի հակվածություն ունեք եւ համապատասխան պատրաստվածություն է պահանջելու սենյակը, որտեղ որ դա ձեզ իրականացնելու են, եթե ուրիշին կես ժամ են հսկում, ապահովեն ձեզ մի քանի ժամ հսկողություն, թե ձեզ մոտ երբևէ եղել է։ Հակացությունը սա առաջի դեղաչափից հետո հնարավոր բարդություն, որ մարակրկիտ նկարագրված է։ Այլ հակացություններ գոյություն չունեն։ Եվ իհարկե հիվանդության մանիֆեստացիան, այսինքն հիվանդության ընթացքում չի կարելի։ Անդրանիկ Արսենի, որպես փորձառու բժիշկ եմ ձեզ հարցնում, եթե մարդը վարակվել է ու ունի հակամարմին, սրա մասին խոսեցինք, բայց այստեղ մի քանի օկտատերեր էլ հարցում են, եթե ես ունեմ բարձր հակամարմին ու ինձ բժիշկներն ասում են, որ այդ բարձր հակամարմինով մենք ձեզ չենք պատվաստի, սա որքանով եք համարում ճիշտ մոտեցում։ Ես ճիշտն ասած չեմ հանդիպել, եթե դիմեն առաջնային օղակ եւ իրանց ընդեղ ասեն, գիտեք, դուք հակամարմին ունեք, չէ՞, դա այդ նախ ճիշտ չէ, իրանք չունեն նման բան ասելու, որտեղ այդպիսի հակացություն չկա հակամարմինների շեմ։ Տեսակ երեք աշխարհի ուժերները հավաքված քննարկում էին, թե ինչպիսի հակամարմինով ունի և արդյոք պետք է անել, շեմ գոյություն չունի, որովիցե մեկը շեմ չի դրել, որ այս շեմից բարձր ավել։ Մենք ունեցել ենք հետազոտություն, որ կրկնավարակ, որ մեզ պարբերաբար ցիտում են բժշկական հասը, ուրեմն համասարանը մեկ կրկնավարակ է ունեցել, այո, ունեցել ենք, եւ առասար կրկնավարակները 0.2-ից մինչեւ 1.2% լինում են արդեն։ Մենք դեռ այդքան երկար չենք հասկել, որ ասենք կրկնավարակները ինչքան կլինեն, բայց այնուամենայնիվ այդ անձի մոտ ու մոտ, որ կրկնավարակ գրանցվեց, հակամարմիններ կային, այսինքն հակամարմինները դեռևս չեն հանդիսանում, որ նա լինելու է պաշտպանված, ինչպես նաև վակցինան, որը որ դա էլիքսիր չի, էլի, անմահության, որ արել են եւ խոստացել էիք, չէ՞, որ որովիցե բան չի լինի, կարող են լինեն որոշակի բարդություններ հիվանդության դեպքում, կարող սեզոնային գրիպի նման տանել, եթե պատվաստված եք եւ կովիդ եք տանում, կարող են անգամ լինեն ավելի բարդ վիճակներ, որ պահանջեն ավելի ինտենսիվ բուժման եղանակ, բայց դա այնքան է իրարից տարբերվում, հազարներով, 1000-ից 2000 անգամ տարբերվում է վատ ելքի հնարավորությունը պատվաստվածի եւ չպատվաստվածի։ Վատ ելքը մահը նկատի ունեն, մահվան։ Սա աշխատում խուսափել ավելի շատ է։ Դե մարդիկ պիտի լսեն դրա մասին։ Պարոն Մուրադյան, բժշկական համալսանը տարբեր հետազոտություններ է անում, իհարկե համալսանի մասնագետներից մեկը ասած դեռ շատ ժամանակ կպահանջի, որ հասկանան երեխաների վրա ինչ ազդեցություն է թողնում կովիդը, բայց այս պահի տվյալներով ի՞նչ նորություններ ունեք, հսկողությունները, հետազոտությունները ձեր ի՞նչ են ցույց տալիս, կովիդ հաղթահարած մարդու մոտ ի՞նչ խնդիրներ են առաջանում, որոնք ինչ-որ առումով կարող են նաև թվալ անհաղթահարելի։ Առաջին հերթին ամենածանր մեր ուրեմն դիտարկումը, որ լինում են շատ արագ ընթացող դեպքեր, որոնք որ կարծես թե
ամեն բոլոր հնարավոր ռեսուրսները կիրառում ես, եւ ոչ միայն Հայաստանը, այլ աշխարհով մեկ, եւ մեկը դեմը չես կարողանում առնել, երբ որ դա արդեն բարձի թող է, երբ որ դա ուշացված է։ Այսինքն վաղ դիմելիություն, անհանգիստ բժիշկ, ոչ մի դեպքում ինքնաբուժության որևիցե գործոն չկիրառել, եւ ունենալով նման գործիք, ինչպեսին է պատվաստումն, այդ փոքրիկ ծակոցը ուսի ձեզ ձերբազատելու է հնարավոր բոլոր բարդություններից եւ ազատելու է ձերքը բժշկական հաստատություններում, այսինքն անհամեմատ երկու երևույթի մասին ենք խոսում։ Իսկ հետ կովիդյան բարդությունները բոլորին քաչայտն են, արդեն ավաղ մեր ժողովուրդը լավ գիտի այդ ծանր շնչառությունից, ծանր անոթային խնդիրներից, ներվային համակարգի լարվածությունը, դեպրեսիաները, անգամ ծայրահեղության հասնող դեպրեսիաները, սա այս բոլորը այդ COVID, long COVID կոչվածն է, որը նախկինում 6-ից 1-ն էր, մոտ 15% էր տարապում, այս պահին արդեն դա կրկնապատկվել է, 3-ից 1-ի մոտ արդեն մինչև 3-ից 4 ամիս մենք դիտարկում ենք այսպիսի Կյանքի որակի անկում, հասնող մինչև հաշմանդամություն։ Հաջորդ օկտատեր Արմեն Բաղդասարյանն է, ասում է, այս տղանձնական հարցը չկարդամ, անցնենք առաջ, բժշկական համալսարանի բոլոր աշխատողների քանի տոկոսն է պատվաստվել, ինչու բոլորը, հատկապես երիտասարդությունը, եւ ինչու ոչ բոլորը, հատկապես երիտասարդությունը։ Ինչու ոչ բոլորն են պատվաստվել։ Կարող եմ թվեր ասել համալսարանի, որ ավելի տպավորիչ լինի անձնական աստերույթին իմ եւ իմ տանիքին վերաբերվում, այո, պատվաստվել եմ ես եւ կինս եւ տարբեր պատվաստանյութերով։ Խնդիրը հետեւյալն է, որ մեր համալսարանում մեծ քանակությամբ նաև բուժ աշխատողներ կան, 3500 հոգի մարդ է աշխատում, եւ կարող եմ ձեզ այս պահին ասել, որ 73-ից 74% դասախոսական կազմն է պատվաստված, 82% դա բժշկական անձնակազմն է պատվաստված, եւ 90%-ի հասնող վարչակազմն է պատվաստված։ Դա բավականին լուրջ տոկոսներ են, եւ ես հասկանում եմ հարցի իմաստը, որ ուսանողը ինքն էլ կարող է տրանսմիսիայի մասնակից դառնալ, եթե դասախոսին ապահովում եք, ինչի՞ ուսանողին չեք պատվաստում։ Եվ այս հարցը ես կարծեմ ուշ թե շուտ մեկը քննարկման առարկա դառնալու է, այս պահին կարծում եմ, որ պատկան մարմինները ուղղակի բադատել են հարցը իրատեսական լինելու հետ կապված, նույնը վերաբերում է հղիներին ի դեպ։ Ես հասկանում եմ, որ մեր պես երկրում հղիներին պատվաստելու հարց դնելը դա նշանակում է ֆիասկո պատվաստման գործընթացի։ Այդ առումով իհարկե հղիները պետք է լինեն շատ ավելի զգույշ պլանավորման ընթացքում հղիության եւ պատվաստեն մինչեւ հղիությունը, որ հետագայում հղիության ընթացքում պատվաստվել մինչև պլանավորել։ Այո, ընտանիք պլանավորելիս պետք է անպայման նաև հասկանալ, որ դուք ապրում եք մի միջավայրում, որտեղ որ օրեկան այսքան մահվան դեպքեր են գրանցվում, եւ եթե հղիի մոտ կովիդա հայտնաբերվում, պատկերացեք, որ նրանք ունեն մի քանի անգամ 3-ից 5 անգամ ավել հավանականություն ինտենսիվ պալատում բուժ մշարնակելու, ռեանիմացիայում բուժ մշարնակելու, քան ուղղակի հասարակ հիվանդը, որտեղ հղիությունը իրեն արդեն իսկ մի շարք մեխանիզմներ է ակտիվացնում օրգանիզմում, իմուն համակարգի հետ եւ այլ։ Եվ այդ առումով իհարկե հղիները ավելի ապահովված կլինեն, թե պլանավորեն եւ մինչեւ ընտանիք ձևավորելը կամ մինչեւ հղիությունը կարողանան նաեւ այդ շեմը անցնել։ Օկտատեր Նատա Հարությունյանը հարցնում է, կորոնավիրուսից ապաքինվելուց հետո որքան ժամանակ անց կարելի է պատվաստվել, սրա պատասխանը միանշանակ չի, դուք եղած փորձով կարող եք խորհուրդ տալ կամ փորձ ուղղել։ Արդեն ֆիքսված օրեր կան, որ հիվանդանալուց հետո 14 օր հետո արդեն թույլատրում են պատվաստել, երբ որ արդեն փաստացի PCR տեստով չի հայտնաբերվում, բայց կան դեպքեր, բոլորիս հայտնի, որ երկար, նրանք զավեշտալի դեպքեր էին, երբ որ մարդու մոտ երկար անընդհատ գալիս է դրական տեստ, մինչև 3 ամիս, եւ թե շրջապատը, թե ինքը չգիտեր ոնց վարվել։ Նման դեպքեր կան, այդ դրական դեպքերը կան, եւ այդ առումով ես կարծում եմ, մինչև 3 ամիս այնուամենայնիվ կհետաձգեն եւ մեր երկրում եւս կընդունեն այդ կարգը հետագայում, որ մինչև 3 ամիս ապահովեն այդ մարդկանց, եթե դու հիվանդացել ես, որ դու չպատվաստվես կամ PCR տեստ չհանձնես։ Նաեւ այսպիսի հարց կա, պարոն Նորազյան, եթե պատվաստվում է եւ մի քանի օր անց վարակվում է մարդը, սա համարվում է, որ պատվաստումը ժողովրդական լեզվով ասած ջուրը գնաց։ Ամենավտանգավոր դեպքերն են, սա այն չարաբաստիկ դեպքերն են, որոնք որ նկարագրում են մեր առանձին գործընկերներ եւ մեջբերում են անում, որ պատվաստվեց եւ տեսեք ինչ արդյունքի հասավ, այդ վատ դեպքերի մասին է խոսքը։ Տեսեք, առաջինը երբ որ ակտիվացնում է, երկրորդը արդեն առաջին առաջացնում է, երկրորդ պատվաստ ակտիվացնում է, նրանից երկրորդից հետո 14 օր հետո մենք համարում ենք, որ նա արդեն իմունային պատասխան տվող է, նա արդեն պաշտպանված է։ Այս ընթացքում որովիցե տեսակի վարակ վերցնել է, իհարկե խոցելիությունը բարձրացնում է, եւ կան դեպքեր, որ պատվաստվել թե մեկը, թե երկուսը, եւ այդ ընթացքում, եթե հիվանդացավ,
մի կողմից շահարկման առարկանը դառնում շատ պարարտող է դառնում մեր գործընկերները, որոնք կարծես թե փնտրում են այդ դեպքերը, որ անդդ մատնացույց անեն, եւ չեմ կարծում, որ դա շատ կարեւոր է այս պահին ժողովրդին ասել, տեսեք, այս մի դեպք այսենց ավարտ ունեցավ, այստեղ էլ 6000 դեպք այսենց ավարտ ունեցավ, եւ ներողություն եմ խնդրում, եթե մի փոքր ավելի հուզված եմ խոսում այդ դեպքերի մասին, այնուամենայնիվ պատասխանատվության խնդիր կա այստեղ, մարդիկ պետք է իմանան, որ այո, առաջի ու երկրորդ պատվաստան ընթացքում հիվանդանալու դեպքում կարող են լինել նաև որոշակի լարված դեպքեր, անգամ երկրորդից մինչև 14 օր ձևավորվելը կարող են լինել դեպքեր վարակման, շատ արագ հիվանդության, ուրեմն բռնկման, որտեվ դելտա շտամը շատ ավելի արագ է տալի թոքաբորբ, եթե նախկինում 11-րդ օրն էր զարգանում պիկը, հիմա 3-4 օրը արդեն մենք տեսնում ենք երկու օրվանի թոքաբորբ, որոնք 1-2 օրվա մեջ կարող են արդեն 10%-ներով ախտահարեն, եւ տան պայմաններում շարունակել բուժելը կամ այդ ինքնագործնեությունը տան պայմաններում շատ վտանգավոր է եւ մեծ լարվածություն է առաջացնում, որ իմանում ես, որ կարող էիր օգնել, բայց ավաղ ժամանակի կորուստ, ավաղ ինֆորմացիոն դաշտի բացակայություն, ավաղ շահարկումներ։ Հիմա դուք ինչ եք խորհուրդ տալիս, պարոն Մուրադյան, ինչ անել, որ առաջին պատվաստումից հետո չվարակվել։ Զգոնությունը որովից է մեկը չի շարունակել պահպանել այդ կանոնները, հիվանդացության բարձրացում կա եւ տեսնում ես, որ պատվաստումների թիվը չի գերազանցում 6%-ը ընդհանուր, ասենք, երկու դեղաչափերի եւ 29 մահ լինում, իհարկե պետք է լինել զգոն, հնարավորինս բոլոր մեխանիզմները պետք է աշխատեն, թե ուրեմն դիստանցիան պահելու, թե դիմակային, ուրեմն այդ փակ տարածքներում, դե փակ տարածքների մասին պետք է խոսենք, որ դե բաց տարածքներում կրում են փակ տարածք, մտնում են, կարծես թե իրենց մեջ այնպես ոչ մեկ չի տեսնում, որ ավելի վտանգավոր է, հանում են գրպանից, հագնում են, դա accessoire չի, դա պաշտպանիչ միջոց է, որ ասում են նա իր անցկերով վիրուսը շատ ավելի փոքր է, ոչ մեկ դա չի վիճարկում, aerosol-ային այդ մեծ վտանգը, որը որ արտաշնչելուց մարդ կարողանում է ուրեմն արտացոլումը, սա է վտանգը, եւ 15-ից 70% տարբերվում է, եթե ես մենակ եմ կրում, եւ եթե երկուսով են կրում, այդքան միանգամից մենք կարողանում ենք ապահովել, եւ առհասարակ պատվաստվածն էլ կարող է տեղափոխել, թե չէ, սա էլ է հարց, որը որ մեր օգտատերերը կարծում են, որ կարող են տակ հարցնում են, կարող են վարակել իրենք, այո, անգամներով քիչ, անգամներով քիչ, 3-ից 4 անգամ ավելի քիչ է իր հավանականությունը, որ ինքը կվարակի, կան վարակը տարածի, եթե նա չպատվաստված է, այսինքն պատվաստված մարդը 3-ից 4 անգամ ավելի քիչ հավանականություն ունի, որ ինքը կարող է դառնա տեղափոխող եւ վարակող։ Փորձենք մի քանի հարցել հասցնել, La Rose այսպես է ներկայանում օգտատերը, չգիտեմ արժե այս հարցը կարդալ թե ոչ, ասում է պարոն Մուրադյան, արդյոք կորոնավիրուսով վարակված 50% թոքերի ախտահարումով ծանր հիվանդին նշանակվել կամ նշանակվում է COVID-4 Հայաստանում, ինչ որ դեղատեսակ է, որը կարծես կիրառվում է Ամերիկայում, Կանադայում եւ այլն։ Ես կուզենայի ոչ թե կոնկրետ դեղը մեկնաբանել, առհասարակ այդ դեղերի հետ կապված ասել հետեւյալը, որ ամենատարածված դեղերը, որոնք որ այսօր այս բուժմանը մեջ կիրառվում են, կամ պետքա պրոտոկոլում ֆիքսված լինեն արդեն միջազգային, կամ եթե չկա հաստատ ապացույցներ, այնուամենայնիվ ֆիքսումը, որ սա կիրառվում է, բայց հաստատ դեռևս արդյունավետությունը ապացուցված չի, ինստուլտ ամ մեկ անուն տամ ռեմդեսիվիրի մասին է խոսքը գնում, որը որ քաչայտնի է մեր բնակչությանը, եւ որ ասում է, որ այստեղ չի կիրառում, եթե Ամերիկայում չի կիրառվում, հավատացնում եմ ձեզ, եւ ամենակարևորը, որ նա ունի իր ժամկետները, երբ պետք է այդ վիրուսացիտ էֆեկտը ազդի, մինչեւ 7-8-րդ օր հետո անել, իմաց չունի, այսինքն այստեղ շատ կարևոր է երբ ենք խոսում, խոսում ենք մինչև, հետո խոսում ենք առաջի երկրորդ պատվաստումից հետո, այդ 14 օրվա մեջ խոսում ենք առաջի 7 օրվա մասին, ժամանակը սարսափելի մեծ ստեղ նշանակություն ունի, սարսափելի եմ ասում, որտեղ սարսափը առաջացնում, իմանալով որ կարող է իր հաստատուն օգնել եւ այդ մարդիկ կարող են այսօր ապրել, եթե ուղղակի կարողանային իրենց հասցնել պատվաստվելու վերաբերյալ կամ վաղ դիմելության վերաբերյալ լուրը։ Ձեզ հաջողվել է ինչ որ կոլեկտիվների, չգիտեմ, մարդկանց խմբերի, դուք էլ ձեր աուդիտորիայում խիստ պատվաստմանը դեմ մարդկանց համոզել, եւ եթե այո, ապա ո՞նց եք բացատրում։ Տեսեք, այդ օկտատերի այտենց հետաքրքիր անուններ գրող օկտատերեր կան, Շեքսպիրյան հերոսուհիների ուրեմն անուններով կան նաեւ ինձ գրողներ, որոնք որ հասկանում են, որ կերծանուն են գրում կամ իրենց անուններով են գրում, սպառնալիքներից մինչև վիրավորանքներ կարող են, պետք է հանդուրժողական լինել այս պահին,
եւ մարդիկ, որոնք զգում են իրենց պատասխանատվությունը իրեն ժողովրդի առջեւ, հասկանում են, որ իրեն գիտեն եւ կարող են, պետք է անպայման այդ խոսքը ասեն։ Խոսել նրա մասին, որ մենք ավելին կարող ենք անել, եթե լինենք բոլորս իրար հետ այս հարցում։ Օրինակ, ես տեսնում եմ, որ իրավաբանները այս հարցում գտել են ինչ-որ կետ 1-ին թե 14-ին եւ ստեղ մենք տարաձայնություններն անալու հետ կապված գործիքը թույլատրեցինք։ Գիտեիք, որ թույլատրել են։ Գայք ասեիք, ժողովուրդ ջան, գրել են ձեր պատկան մարմինները, խնդիր կա ստեղ, ոչ աչքից լուսն են, ոչ էլ ուզում եմ գովաբանեմ, գրել են, խնդիր եմ տեսնում ստեղ, եկեք օգնենք իրար հետ այս հարցը լուծենք, ֆիքսենք, որ ստորակետը ճիշտ տեղում չեք դրել, իսկ դա կբերի հազարավոր նոր դեպքերի։ Էրոն, դա մի ցուցանիշ է, որը ցույց է տալ, թե մեկ հոգի քանի հոգի կարողավ առաքել։ Եվ այսօրվա ցուցանիշ եթե նայես, մենք ակնկալում ենք օրերիս էլի մի քանի հազար մարդ, 7-8000 մարդ իվ։ Նշանակում է վերակենդանացման բաժինները կմտնեն 1400-1500 հոգի մարդ մի շաբաթվա մեջ։ Դուք պատկերացնու՞մ եք այդ թիվը, ինչի մասին ենք մենք խոսում եւ ինչ ծանրաբեռնվածությամբ են աշխատելու այդ ստորաբաժանումները, ինչ աստիճանի հուզական ուղակի քանվածության է բերվում այդ անձնակազմը։ Գիտեք, այս ստորակետը սխալ է դրված, գործընկերներ, ասեք, ասեք, գիտեք, էս էլ մեր ռազմաճակատում մեր դիրքն է, սա էլ մենք կպահենք, եկեք ճիշտ ձևակերպեք ձեր գրածը, որտեվ սխալ եք ձևակերպել, որի արդյունքում հետո դնելու ենք եւ կոլեկտիվներում ասելու ենք, չէ, մեկը չի 14-ն։ Ես կողմ եմ, որ բոլոր ուժերը համադրվեն, առողջ մտնոլորտ ձևավորվի այս հարցի վերաբերյալ, եւ այդ առողջ մտնոլորտում լինի մեկ նպատակ. Մենք հաղթահարում ենք այս արաբիկը, թե ոչ։ Շրջանցում ենք, մենք կողք ենք քաշվում եւ ասում ենք բնական ընտրանի, թե ոսենց ալիքները խփի տանի, չորրորդ ալիքն է խփում ու տանում, խփում ու մեզնի տանում։ Մենք ինչին ենք գնում այս հարցում։ Մենք բոլորս իրար հետ ենք, թե մենք սպասում ենք ինչքան վատ, այդքան լավ։ Սա իշխանության հետ կապված խնդիր է, սա քաղաքական խնդիր է, սա բժշկական խնդիր է, սա բացարձակ համամարտկային խնդիր է։ Եվ պետք է հասկանալ, որ ստեղ ուժերը համադրելը կբերի նրան, որ ոչ թե ինչքան վատ այդքան լավ, այլ բոլորս իրար հետ ապահովվածության մի հատ շեմ կքաշենք։ Պարոն Ուրադյան, Facebook-ում հատկապես ես տեսնում եմ մարդկանց, որոնք չունեն վստահություն եւ այլն, օրինակ ասում են, դե ինչ օրինակներ եք առաջ բերում, ինչ ուսումնասիրություններ եք բերում, երբ որ դուք ասում եք պատվաստվի, որ չմահանաս, բա ո՞նց կարող եք համոզել եւ ապացուցել, որ պատվաստվելուց հետո կարող է ավելի վտանգավոր բան այդ մարդ օրգանիզմ տեղի ունենա, երբ որ չի անցել այդ 5 տարին, օրինակ։ Եթե այսպիսի հարցեր են ձեզ տալիս, ի՞նչ եք պատասխանում։ Ես կարծում եմ, որ շատ ցավալի, բայց իրատեսական, արդեն իրական իրավիճակ ունենք, սա այն թվականակնա, որը մեզ չհաջողվեց փրկել։ Ավաղ, մենք ապրիլ ամսից հետո, երբ արդեն Հայաստանում կար պատվաստանյութ, մենք ունեցել ենք 1000-ից ավել մահեր։ Եվ այսօր այս տեմպը, որը որ ավելանում է, ես վերջին անգամ եթերում եմ եւ ասում եմ ժամը 1, այս պահին արդեն մենք այդ ցուցանիշն էլ անցանք։ Եվ պետքա մենք շատ խորը գիտակցենք, որ 40 օրեկան մենք ունեցել ենք պատերազմից հետո, երբ անվերահսկելի էր համաճարակային վիճակը, հիմա 29-ի ենք հասել։ Այս արդյոք մենք իրավունք ունենք տենց օրեր կորցնել եւ չբացատրվել մինչեւ վերջ, ազնվություն չունենալ, ասել որ այո, եթե կա վրիպում, խնդրում եմ ցույց տվեք այս վրիպումը եւ ոչ թե սպասեք վրիպումը տեղի հասնի ստորակետի կամ բարակապակցության հետ կապված, որը կբերի հազարավոր նոր դեպքերի։ Ազնիվ պարզ խոսելու մասին է խոսքը գնում։ Ես կողմ եմ, որ ազնիվ պարզ խոսեն եւ ընդունեն այն մասերը, որոնք որ այո, եղել են վրիպումներ եւ կարողանան հասկանալ, որ ապրիլ ամսից նա կարող է լինել լրիվ կառավարելի։ Չեմ ուզում ցավացնեմ բոլոր նրանց, ովքեր հարազատներ են կորցրել, բայց ճնշող մեծամասնությունը կարող ենք փրկել եւ այս արգումենտը որովից է մեկը չի կարող հերքել, որ այդքան դեպքերը այն 0-ից 1 կամ 2 դեպք, որովից է մեկը չի կարող համատության մեջ դնել, փրկված դեպքերի մասին է խոսքը գնում։ Մենք այսօր իրանք ունենք խոսել արդեն 100,000-ի մասին, շաբաթական 107,000 պատվաստումի մասին, որտեվ դա իրականությունը, անցել ենք Վրաստանին մեր ցուցանիշով վերջի մի քանի օրվա մեջ, եւ այդ ի պատիվ են գործիքակազմի, որը որ հոկտեմբերի 1-ից դրեցին, ոչ մի բանականություն, ոչ մի բացատրություն այդպես չաշխատեց, ոնց որ աշխատեցին հետեւյալ գործոնները, ամառը հանգիստ գնալու եվրոպական երկրներ հանգստանալու, այդ ժամանակ բոլորի մոտ կարծես թե շարժ առիթ կա, եւ հոկտեմբերի 1-ը, որ փոսեցին արդեն պարտադիր պաշարներից։ Ժամանակն ավարտվում է, բայց շատ կարճ էլի արձագանք։ Հիմա դրա դեմ բողոքի ակցիաներ է արվում։ Դա յուրաքանչյուր մարդու իրավունքն է իր կարծիքը հայտնել։ Ես կողմ եմ, որ դա կամավոր լինի, բայց դա արդյոք
մեր պես ժողովուրդը նման շրայլություն մեզ կարող է թույլ տալ, ոնց որ եւ եվրոպական ժողովուրդները, որոնք որ կամավոր 80% արեցին, 20%-ի հետ կապված արեցին վարչարություն։ Մեր ժողովուրդը, որ 95%-ը դեռևս պատվաստված չի, շարունակելու է բողոքի ակցիաներ հավաքվենք իրար այդ մեծ զանգվածային միջոցառումներ անենք, հետո առանձին-առանձին գնանք դիմենք հիվանդանոցներ, որտեղ մենք անպայման ձեզ կօգնենք, ռոպե չմտածեք, որ հանկարծ կարող է դա շահարկման առարկա դառնալ, օգնել կամ չօգնել, բոլորին կօգնեն։ Բժիշկն հրաշագործ չի էլի, որ բոլորին կարողանա։ Եվ հրաշագործ չի, անսպառ չի այդ ռեսուրսը, հավատացնում եմ ձեզ, որտեղ մարդիկ իրականում սպառվում են, հերիք է տեսնել մեկ անգամ COVID ռեանիմացիա, մեկ անգամ որ տեսնեք, անգամ տեսած բժիշկները շատ հուզվում են այդ պահին, որտեղ մարդիկ գիտակցության մեջ են այնտեղ գտնվում եւ հասկանում են, թե իրենց հետ ինչ է կատարվում, եւ ընդհանրապես մեկ սրսկման խնդիր կար, որը որ կարող էր իրանց ապահովել եւ կանխել այդ իրավիճակը։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ազատության ուղիղ եթերում օգտատերերի հարցերին պատասխանում էր Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը։ Կհանդիպենք մյուս շաբաթ, հաջողություն։